Ձեր տարիքը, 21 տարեկան եմ։ գանգատները, Ուզում եմ ստուգել, կուսաթաղանթս վնասված է, թե չէ։ Բժշկի գործողությունները։ Տարբերակ 1։ Տալիս է լրացուցիչ հարցեր, պարզելու համար կնոջ անհանգստության պատճառները։ Տարբերակ 2։ Խնդրում է բուժքրոջը անմիջապես զննել կնոջը։ Բժշկի գործողությունները։ Տարբերակ 1։ Բժիշկը տալիս է լրացուցիչ հարցեր, պարզելու համար կնոջ անհանգստության պատճառները։ ինչու եք կասկածում, որ ձեր կուսաթաղանթը վնասված է։ 11 տարեկան էի, մորաքրոջս տղան ինձ բռնաբարեց։ Այդ տարիքում ես չեմ հասկացել, թե ինչ է անում նա ինձ հետ։ Համ զզվում էի, համ լացում, բայց նրա վրա դա չէր ազդում։ Վախենում էի մամային ասել, մտածում էի, որ չի հավատա կամ ինձ կմեղադրի։ Մյուս կողմից էլ ամաչում էի, որ բոլորը կիմանան։ Այնքան էի զզվում տղամարդկանցից, որ մտածում էի երբեք չեմ ամուսնանա։ Հիմա խուսափում եմ նույնիսկ ինչ որ մի տղայի հետ ծանոթանալ կամ շփվել։ Վախենում եմ այն մտքից, որ եթե հարցը հասնի ամուսնության ու պարզվի, որ կույս չեմ, ստիպված պիտի ամեն ինչ պատմեմ։ Ինչ կլինի այդ դեպքում մեր ընտանիքների հետ։ Մորաքրոջս հետ շատ կապված ենք։ Ես ինձ շատ մեղավոր եմ զգում։ Ցավում եմ ձեզ հետ կատարվածի համար։ Գիտեք, ձեզ մասնագիտական օգնություն է հարկավոր։ Եթե որոշեք դիմել, խնդրեմ, սրանք բռնության ենթարկված կանանց աջակցող կառույցների կոնտակտներն են։ Տարբերակ 2։ Բժիշկը խնդրում է բուժքրոջը անմիջապես զննել կնոջը։ Ես ինչ որ բան ես ուզել անել, կեսից փոշմանել ես, հա։ Աղջիկ ջան, ճիշտ էլ անհանգստանում էիր։ Կուսաթաղանթդ վնասված է։